Վեմահարթակում Սայակ Նովա աշուղական երկրի վաստակավոր անսամբլն է։ Գործիքային մասին ղեկավար հանրապետության վաստակավոր արտիստ կոմպոզիտոր Արտեմ Խաչատուր։ Գեղարվեստական ղեկավար հանրապետության վաստակավոր արտիստ պրոֆեսոր Թոմաս Պողոսյան։ Բարի երեկո, սիրելի այրնակիցներ։ Այսօր այս փառահեղ սրահի մեջ տոն է, հայ երկի բացառիկ մի տոն։ Աշուղական արվեստը, որ մեզանում ունի 6-7 դարերի պատմություն, առանձին բնակավայրեր նույնիսկ ունեցել են աշուղների համկարություններ, այսինքն կազմակերված միություններ, բնակավայրեր, բայց այսօր 21-րդ դարում նորանկախ մեր հայրենիքում ունենք աշուղների միություն, և այս միությունը, որքան էլ կարող է զարմանալի թվալ, իր շուրջն է համախմբել 40-ից ավելի մերօրյա աշուղների, որոնք այսօր ձեր առաջ են, մի տեսակ եկել են քննություն բռնելու հարազատ ժողովրդի առաջ։ Ես ուզում եմ ներկայացնել աշուղների միության պատվավոր նախագահ, բանասիրական գիտությունների դոկտոր, աշուղագետ Շավիկ Գրիգորյանին։ Չեմ ուզում երկարաբանել, ամենակարևորը նրանց թողած ժառանգությունն է, այն, որ այսօր նրանք ապրում են մեզ հետ, և մենք հաճախ ընդունակ չենք մեր ժամանակակցին ըստ արժանվույն գնահատելու, պիտի անցնեն ժամանակներ, կես դար, մեկ դար, որ մենք երանությամբ հիշենք այս կաման երկեղինակին, սակայն փառք Աստծո, որ երկնավոր Տերը ինձ տվել է այդ սառը գիտակցության հատիկը, ես այսօր էլ գնահատում եմ նրանց, ովքեր եկել են մեր շուրջը, ովքեր մեզ պարուրել են իրենց սիրով ու իրենց արվեստով, և վկան այն, որ այսօր դուք պիտի վայելեք։ Մինչև համերգի սկսելը հպարտությամբ եմ ուզում արձանագրել, որ մեր երեկոն իր փառահեղ ներկայությամբ պատվում է հայոց երգի թագուհին, ժողովրդական արտիստուհի Օֆելիա Համբարձումյանը։ Սիրելի հանդիսատես, հավատացնում եմ ձեզ, որ մենք ձեզ հետ միասին պատմական օր, ժամ և պահ ենք ապրում։ Թող Աստված օրհնի մեր հայրենիքը, մեր ժողովրդին և այս հավերժական պահը։ Հարգելի բարեկամներ, Ամերիկայում ծրագիրը բացելու պատիվը տրվում է աշուխ Լեյլին, նոր ժամանակներում առաջինը ձեռնադրված աշուխին։ Ինչ է ասպես
լույսնի թույլ շողեր չկա, տխուր սիրտս երկող լաց է, երկելու հնար չկա։ Երկում է Աշուխ Լեյլին։ Ahmak umenoriz, uşerim et bak.
այն աննման է, երգում է Իրինա Հարությունյանը։ Բարձացավ, սայատ նովան աշուվան կար համույթը
հաղթր ձայնը երկար կապրի կմնա, ով չի լսել, թող գա լսի իմանա, այս ընթացքով դեռ շատ հեռու կգնա, Սայատն ու աշուղական համույթը։ Մաղթում եմ, որ օր-օրի հետ զորանա, իսկ երկերը գնալով միշտ նորանա, ցանկանում եմ էլ երբեք չծերանա, Սայատն ու աշուղական համույթը։ Աշուղոնիկ ձեքի լարը կամանչի, որ մարդ լսի ուրախանա ճամաչի, սերտանց երկի, որ աշխարը ճանաչի, Սայատովա աշուղանդը համույթը, սերտանց երկի, որ աշխարը ճանաչի, Ղարաբաղի
աշուխ ապա։ Եկ սիրելիս բռնենք ճամփան Արցախի, գնանք չքրախ մեր երկիրը ճանաչի, վանիր քեզնից ծովը ահի ու վախի, ապան այան շեն աշխարը ճանաչիր։ Երկում է Թերմինե Գրիգորյանը և Անանյա Հովսեփյանը։ Չեն գավար, թտու ջուրը, ճանաչի, այցի գնանք Արցախի սիր շուշի բեր, այցի գնանք ապան, այան հուշակե, երդվենք պահել մեր հողը ջուն ջրաբեր, քարին տակը, բերթանձորը, ճանաչի,
Աշուխ կաղնի զիրուս մանանա, երկում է Մկրտիչ Աֆրիկյանը։ Սրտիս մանանա ես, արի սիրեմ քեզ, սիրեմ իմ երկու տաղես։ Անմահական ջինջախ գյուր ես, սիրո սրտիս մանանա ես, արի սիրեմ քեզ, սիրեմ իմ երկու տաղես։ Աշխարը իշքան շատ սիրուններ ծանի, ինձ համար քով միան քո սերը լինի։ Աշխարը իշքան շատ սիրուններ ծանի, ինձ համար քով միան քո սերը լինի։ Չքնաղես դու գարնան նման, Վարդաստանի զարտան նման, արի սիրեմ քեզ, սիրեմ իմ երկու տաղնես։ Չքնաղես դու գարնան նման, Վարդաստանի զարտան նման, արի սիրեմ քեզ, սիրեմ իմ երկու տաղնես։ Լուսինը որքան է իր փայլը շահի, արեգակից դարձյալ նոր ցոլքեր կուզի։ Լուսինը որքան է իր փայլը շահի, արեգակից դարձյալ նոր ցոլքեր կուզի։ Ուրելին ես կաղնուս են ես, Շուշանու սիրո բուրմունք ես, արի սիրեմ քեզ, սիրեմ իմ երկու տաղես։ Ուրելին ես կաղնուս են ես, Շուշանու սիրո բուրմունք ես, արի սիրեմ քեզ, սիրեմ իմ երկու տաղես։ Արի սիրեմ քեզ, սիրեմ իմ երկու տաղես։ Կապույտ երկինք, դու մի ամբիր, ես եմ ամպած, լավ իմացիր։ Լույսի աստղերով դու միշտ փայլիր, ես եմ ամպած, լավ իմացիր։ Աշուխ Հեզիկ, երկում է Լուսին Պողոսյանը։ Կապույտ երկինք դու մի
Amen, despre sirul nopții,
Thank you.
Եվ ջրիտ է անմահական սիրտս են բացում Սրտիս փոստը անուշակ է երկով է մասում Սրտիս փոստը անուշակ է երկով է մասում Հոծողի կապուր տալիքին մատախ, համպույրը ալեմ յայիս, նրա աչերին մատախ։ Աշուխ ալմաս, երկում է Արթուր Մնացականյանը։ Հոստացնի սերը, տուրկո համպյուրը դինձզ գամ թետեր,
դաշտում դարձյալ տեսա իմ յարի, իմ անեման, իմ գեղանի մարանի, մարդերը բացվել մեր սիրո ճանապարի, հերաղթի մեջ շող շողում է իմ պերի, հերաղթի ալվան ծալի է իմ պերի, անմահական մեկ տարունի շուպերի, հերաղթի ալվան ծալի է իմ պերի, անմահական մեկ տարունի շուպերի. Սիրտս լեցված նրա սիրո կերակով, հանդաստան էլ թեք ուզում անգաշ չերակով, մի երնուն է անմման է իմ պերի, նրաղթի անման ծանիք է իմ պերի, անմահական մեր տարում է շուտ է Շարունակում ենք մեր ժամանակի աշուղները խորագրով ինքնատիպ երեկոն։ Ողջ երեկո ձեզ հետ են Կարինե Սարգսյանը և Սարգիս Նաջարյանը։ Հարգելի բարեկամներ, այսօրվա համերգի հովանավորդն է մեր հայրենակից Մոսկվա բնակ Վարդան Հայրապետյանը։ Բեմահարտակում Սայատնովա աշուղական երգի վաստակավոր անսամբլն է։ Գործիքային մասի ղեկավար Հանրապետության վաստակավոր արտիստ, կոմպոզիտոր Արտեմ Խաչատուր։ Բեմահարտակում մերօրյա աշուղներն են։
Սայատնովա աշուղական երգի վաստակավոր անսամբլի գեղարվեստական ղեկավար, հանրապետության վաստակավոր արտիստ, պրոֆեսոր Թովմաս Պողոսյան։ Ձեզ ենք ներկայացնում ամենաերիտասարդ աշուղին։ Այդքան սիրուն վառ պատկերից դարձա սիրահար, եղա շանթահար, ասա տեսնեմ, որտեղ փնտրեմ, ուր որոնեմ մոլոր ու շվար։ Աշուղ ելման, ուր որոնեմ յար։ Աշուխ աստղանուր, ձոն աշուխ Շերամին կատարում է հեղինակը։ Սրտի սիրած խաղերի աղյուր,
իմ աչքի ջոգած աշուղը քարմա ես գիշեր եկա երազումից ուր ու գարում բերես բարդերով ես գիշեր եկա երազումից ուր ու գարում բերես բարդերով ասաց աստղանուշ ելի ախկանչե ուժգին հրջեցու լարկնարի ասաց աստղանուշ ելի ախկանչե ուժգին հրջեցու Larkınları Vus diçokero Tohkes çanaçe Sirte serentme Darda talyari Vus diçokero Tohkes çanaçe Sirte serentme Darda Շուների երկդառնանաց ամեն մի խասը արևիդ մատա հեչ խավար չունի շերամիսին է են երկող սասը արևիդ մատա հեչ խավար չունի շերամիսին Հազ բաղջան մեր աշուղական, սպոպանգ դարձրու սրտիտ գովական, ջիվան ու դոբրոց տան նուրախական, կհնչեն երկեր նոր ու պատվական, մեր սայաթնովա ու մեր հավասի համույթներն են տես աշուղի սույսը, ոս կհուր թասը խպիր իմ թասին, երբեք չի մարի ճամփորդիտ հույսը Սրտին էնպես ուղերա, ճամ փոթե մասաց, վեր ել ապերից, ու մի բարդ համպուր ինձ պավերա, ճամ փոթե մասաց, վեր ել ապերից, ու մի բարդ համպուր ինձ պավերա, Սրտիս տավիղը, Lorets ugnas sharmal gardenas dats ugera Sertis tavira Lorets ugnas sharmal աշխարից թաղ թանարած դոչի մտավ մեջ լիսի աստանուշի ձե աշխարից թաղ թանարած դոչի մտավ մեջ լիսի թանարած դոչի մտավ մեջ լիսի աշուխ աստանուշ
Երկար տարիներ Սայատնովա աշուղական երգի վաստակավոր անսամբլում ստեղծագործում է Աշուղ Ռաֆին։ Նա կներկայացնի իր հայության հատուկ տեսակ երգը՝ Աշուղ Ռաֆին։ Մեջ մեզ շրջապատով իրեն իրենցիս անենքիս զատով հայության հատում պեսակ առանձին ոտար քաղքենի մարդիկ խառնացին քաղքենի համար չկա ազգություն չգիտե ինչ բան է ազգասիրություն Կամ անգլախոս է, կամ ռուսա լեզու, ամոթ է համարում սեփական լեզու։ Հեպարդ ես ասել ամբար տավալ է, բոլորից բարձր իրենք համար է, Բացի իրենից մեկին չի հավնե, իրան զմիայն կգովաբան է։ Ուզե իր մասին կարծեն ամենքը, որպես թե ինքն է զարգացած մեկը, որ նա մեն բանից ունի գաղափար, չկա երկրորդը իրեն հավասար։ Ասե գլուխ գովալ իպր չեմ սիրում, սակայն ամեն ուր գլուխն է գովում։ Խոսքով վարմունքով գրեիք ասիացի, բայց իրենք դարձ է զուտ եվրոպացի։ Ինչը հային է, ինչ որ հայկական չի սիրում քաղքերին այդ թշվարական, մշակույթ, պատմություն, արվեստ սեփական, հարիրշի հոգում սրտով ապական։ Անխնա մարդկանց կան է հոգեհան, հաշվի չառնելով ոչ կիքս, ոչ պայման։ Ռաֆի ինչ կասես դու նման մարդու, որ նուրանում է իր ազգնու լեզու։ Այդպիսիք են պիղծ մասակ մեր ուժան, որ հայ կոչվելու չէ նույնիսկ արժան։ Այդպիսիք են պիղծ ասակ մեր ուժան, որ հայ կոչվելու չէ նույնիսկ արժան։ Աշուղ Ռաֆին Աշուղովերը ղեկավարում է Աշուղների միության Հայ Աշուղներ անսամբլը, ուր ստեղծագործում են մերօրյա աշուղները։ Արի նստենք մենք միասին, խոսենք, երգենք իմ կամանչա։ Դարդս պատմեմ ես քեզ, դու ինձ, ձայնդ քաղցր իմ կամանչա։ Սիրով նշենք, որ Աշուղ Խովերը Աշուղ Իգիթի վերջին աշակերտն է եղել և նրա ձեռքի կամանչան իր վարպետի Իգիթի նվիրական գործիքն է։ Աշուղ Խովեր, իմ կամանչան։
Հարդես պատմել ես կեզ դու ինձ, ծայնըք կացը իմ կամանուշա, իմ կամանուշա։ Դու որ եկար իմ դարերից, ձենքս հասար աշուներից, իմ վարպետից մեծի գիտից, երկը բլբուր իմ կամանուշա։ Աշուխ Հովեր. Երազիս մեջ եկել էիր ինձ մոտ հյուր, սրտիս փարված ուզում էիր յար համբույր, ասում էիր ման եմ եկել ամենուր, որպես կյանքիս սնուն տվող օդ ու ջուր. Աշուխ Բերդ, երգում է Սիրանուշ Գալստյանը. Thank you.
Աշուխ Բերդ։ Հավքեր եկան շարան-շարան, բլբուլները երգեցին, եկան իջան ծորու բերան, կտուց կծի զարկեցին։ Աշուխ Ռազմար երգում է հեղինակը։ Աշուխ Ռազմար, սերդ անուշ երկնքուշ ես, բույրդ անուշ ծաղիկ ես, երկնքիդ իջած մանանա ես, վարդի թերթին շաղիկ ես. Աշուխ Ոսկե Հուր երգում է հեղինակը։ Sí, lo va a hacer, lo va a hacer.
աշուխ ոսկեհուր։ Բեմ աղարդակում Սայատնովա աշուղական երկի վաստակավոր անսամբլն է։ Եվ մեր 25 մերորյա աշուղները, աշուղ երամ, կատակ զուգերք, ամուսինների վեճը երգում են Սիրանուշ Գալստյանը և Արթուր Մնացականյանը։ Չկա դնի մատիս մատանի, ես ինչ աննան ուսկնկա, գտանընցի աժանի։ Սարա ամբողջ օրը ուր է սուր, գով է գործել տարա, ձենդ գտի անաբուր։ Աշուխ երամ,
Սայատնովա աշուղական երգի անսամբլում է կայացել աշուղ Մխիթարը։ Խոսիր անգին զուրս մնում լուրու մունչ, վերկաց փարվիր սիրած յարդ եկել է, բերել եմ քեզ քաղցրաբույր մի ծաղկե փունչ, վերկաց ճարդ անգին քարդ եկել է։ Աշուղ Մխիթար, երգում է հեղինակը։ Խոսքունի Թովմաս Պողոսյանը։ Սիրելի օրհնակիցներ, ես հասկանում եմ, որ մեկ երեկոյի ընթացքում միանգամից այսքան նոր երկեր
նույնիսկ ուն կնդրելն է դժվար, ինչ մնաց խորապես ընկալելն ու գնահատելը, բայց վստահեցնում եմ, հավատում եմ, որ այս երկերը վաղը, տարիներ անց, դառնալու է բոլորիդ հոգու խոսնակը, տարածվելու ու սիրվելու են մեր ժողովրդի լայն շրջանակներում։ Ես ամենուրեք հայտարարում եմ այս տարվա սկզբից, որ 12 թվականին լրանում է անմահ երգիչ Սայաթ Նվայի 300-ամյակը, և այսօրվանից մենք ազգովի գնում ենք նրա մեծ հոբելյանին ընդառաջ։ Ես ուզում եմ երախտագիտությամբ հիշենք Հրաչյա Ռուխկյանին, 20-րդ դարի մեր դասական գեղանկարիչ արվեստագետին, որը կերտեց Սայաթ Նվայի կերպարը ճիշտ այնպես, ինչպես նրա երկերի թելադրանքով մեր մտապատկերում հառնում է մեծ Սայաթ Նվան։ Եվ ցավոք սրտի մեր մեծ աշուղները բոլորը չեն, որ այդ երջանիկ բախտին են արժանացել։ Նրանք, ովքեր եղել են մեր փորձասենյակում, տեսել են, որ մենք ջանում ենք ստեղծել մեր դասական աշուղների պատկերասրահը։ Ահա այս ճանապարհին Մոսկվա բնակ իմ լավ ընկերոջ բարեկամիս եղբորս նախաձեռնությամբ և հովանավորությամբ մենք պատվիրեցինք մեր ժամանակների լավագույն գեղանկարիչ Ժորա Բարսեղյանին, մտահղացանք գաղափարը, որպեսզի նա ստեղծի մեր ժողովրդի համար միջնադարի մեծ երգիչ, նաև աշուխ, Նահապետ Քուչակի կերպարը։ Հրավիրում եմ բեն։ Համայն հայության, սիրելի հայրենակիցներ, ճանաչեք Նահապետ Քուչակ։ Ես չգիտեմ այս հրաշալի երեկոյից, այս հրաշալի երկային աշուղական հնչյունները, որ արդեն մտել է բոլորիդ ալվեոլային կառուցվածքի մեջ, ավշային հանգույցների մեջ, ինչպես կարող եմ ես Քուչակով ևս մի հյուլեով ավելացնեմ ձեր այսօրվա ունկնդրած ուրախությունը, այնուհանդերձ ես կասեմ մի բան, որ դեռ մանուկ հասակից, երբ որ խոսքը գնում էր Քուչակի մասին, ես այս մարդուն էի պատկերացնում, ու ինձ համար երբեք մի վարկյան չի եղել, որ Քուչակը նկար չի ունեցել, պորտրետ դիմանկար չի ունեցել, և ահասիկ ստեղծվեց այսպիսի մի դիմանկար, որը իմ կարծիքով Քուչակն է, որը այսօր այս պահին հանձնվում է ձեր հրաշալի այս բազմության, այս հավաքածու և երգի սիրահար և հայ ժողովրդի բացառիկ ներկայացուցիչների դատին, ինչպես դուք կգնահատեք, կգնահատեք, նաև ողջ հայ հանրության դատին եմ հանձնում, նաև սիրով հանձնում եմ Սայաթ Նովա աշուղական համույթին, նրա ղեկավար սիրելի Թովմաս Պողոսյանին,
դառնում է նրանց սեփականությունը, հայ ժողովրդի սեփականությունը, եւ պետք է մշտապես պահվի իրենց պահոցում եւ ցուցադրվի այնտեղ, որտեղ իրենք միշտ ներկայացնում են, հրաշալի ստեղծում են հրաշալի երկրում։ Գիշեր ցերեկ աչքս ճամփիտ մատաղ քո կյանքին, կյանքս անցավ գիշերվա պես կարոտ քո երկին, քարո քարապ գլխիս խփում սարից եմ ընկնում, ափսոսում եմ, որ տեղ չունեմ իմ սրտի վերքին։ Աշուղ բարսեղ, ուր ես իմ անգին, երգում է հեղինակը։ Աշուղ բարսեղ, իր պապենական խոյ սալմաստի բարբարով մեզ կխանդավարի ավակագույն Աշուղ Քոչարը։ Հարսանեկան երգ Իգնո ջան, երգում է հեղինակը։ Աշուղ Քոչար,
գնոն խալնես մնիրակե շուշոր էր չու ներխակե շախոլ հոսներ պապագե կադան ինգալ ծերնան վար նանան ճահտես ճարի استان باشه تنیه نور خرناسه زندر تفتر نرارین خرناسه اور دارین زندر تفتر نرارین خرناسه اور دارین Աշուխ Քոչար خوتو خار ستا چلا چوا ور زورنان کا کس ور ور کوتیا ور ہم خوتو خار ستا چلا چوا ور زورنان کا کس ور ور کوتیا ور خسا دا چوا چوا ور زورنان کا کس کوتیا ور خسا دا چوا چوا ور زورنان کا کس کوتیا ور خسال پرباشی ایراک نادن دادن تراوی گلاشی مگن زورنی هاوان گلاشی پرخیر اندکرک ننن دادایی پرخیر هاوان گلاشی پرخیر ننن دادایی پرخیر هاوان گلاشی پرخیر ننن دادایی دان خماو ایر ور چین تاسه میدان باچین باری متاون ور خارسا هتا باچین خارسی جهیزی بخچان خدا نرکاوری حالاتی خونچان باچین جهیزی بخچان خدا نرکاوری خونچان باچین جهیزی بخچان خدا نرکاوری خونچان ایگنو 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 جان کنش گرسه مردان ایگنو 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 جان کنش گرسه مردان Աշուխ Քոչար
աշկերս է մարջան, իգնո ջան, քոն աշկերս է մարջան, խարսի խորտան գերուխումը ալարդյան, հարդստունը բեջայիմ ման խաննավյան, համախոտով խարսը տարձալ թելավյան, զուրնան կոքեց վերի ուրդիավյան, համախոտով խարսը տարձալ թելավյան, զուրնան կոքեց վերի ուրդիավյան, Աշուխ քոչած Շուխ զուլավ Մշո աղջիկ քելե Երգում է Հովհանես Մանուչարյանը։ Հարգելի բարեկամներ, Հայաստանի Հանրապետության Մշակույթի Նախարարության և Սայատ Մվա Մշակութային Միության Նախաձեռնությամբ այս երեկո ձեզ ներկայացրինք մի աննախադեպ համերգային ծրագիր, որ հանդես եկան մեր ժամանակի 25 աշուղները. Ողջ երեկո բեմահարթակում է Սայատ Նովա աշուղական երգի վաստակավոր անսամբլը։ Գործիքային մասի ղեկավար, Հանրապետության վաստակավոր արտիստ, կոմպոզիտոր Արտեմ Խաչատուր։ Գեղարվեստական ղեկավար, Հանրապետության վաստակավոր արտիստ, պրոֆեսոր Թովմաս Պողոսյան։ Այսօրվա երեկոն եզրափակում է Թովմաս Պողոսյանը։ Yeah.
Show.